Ծով աչքերի պատճառով հեռուստասերիալում Արամի ու Ռեբեկայի միջև ակնհայտորեն հարաբերություններ են ձևավորվում։ Արամը խոստացավ հեռանալ Ռեբեկայի տանից ու այդքան հաճախ չգալ միայն մեկ պայմանով, եթե Ռեբեկան սկսի պատասխանել նրա նամակներին։ Այդպես էլ լինում է։ Արամը հեռանում է, քիչ անց իմանում է դատավարության արդյունքների մասին և ձայնային հաղորդագրություն է ուղարկում Ռեբեկային, ասելով, որ փաստորեն Արմանի համար վատ չի ավարտվել դատավարությունը, ուստի անհանգստանալու կարիք չկա։ Ռեբեկան էլ շատ չոր ու կոպիտ պատասխանում է նրան։ Իսկ Արմանն այս ընթացքում իր մեքենայի բանալին փոխանցում է Սառային, որպեսզի նա էլ իր հերթին տա Նարինեին։ Սառան Նարինեին ասում է, որ Արմանը ինքնակամ հեռացել է աշխատանքից և այլևս չի պատրաստվում աշխատել իրենց տանը։ Նարինեն նեղվում է տեղի ունեցածի համար, հասկանալով, որ Արմանն այդ քայլին է գնում միայն մեկ պատճառով, և այդ պատճառի անունն է Էլլա։ Արմանը պարզապես չի ցանկանում տանջել ոչ իրեն, ոչ էլ Էլլային։ Իսկ Սառայի կուրսեցին կարծես ինքն իր գլխին պատմություն է ման գալիս։ Նա շատ լավ տեսնում է, որ գոռը եկել է տպարան, և մի քանի րոպեից Սառային սիրո խոստովանություն է անում։ Ասում է, որ ճիշտ է, Սառան բազմաթիվ դժվարություններ է հաղթահարել, բայց մնացել է այդ նույն բարի ու սիրուն Սառան, և իզուր չէ, որ ինքը նրան այդքան սիրել է։ Այս ամենը դռան հետևից լսում է գոռը և ժպտալով մտնում ներս, փորձելով այդ երիտասարդից բացատրություն ստանալ, թե մինչև երբ է նա շարունակելու այս կրկեսն ու խեղկատակությունը, լավ իմանալով, որ Սառան նշանված է։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ է, որ Ռեբեկան այս պահին սիրահարվի Արամին։ Գրեք մեկնաբանություն։ Նայեք, Ռնայկյան ինչ անում։ Էմա, այդ ինչ ես անում։ Այդ ինչ ես անում, քեզ սպասում են Ռեքտան։ Կարտոշկա եմ։ Դու ինչ ես։ Ինչ ես անում, չես տենում։ Դե մեծ դուրս կծրա գնա։ Իդու։ Ապրես։ Չէ, ես հասկանում եմ, որ տեքստերս չեմ սովորել, բայց կարծում եք սկոչով ձեռքերս կապելը տեքստեր չսովորելու համար նորմալ է։ Վերջերս մի քանի անգամ հարցրել եմ այս մատանին ինչ է նշանակում։ Դե սերիալը դիտողները գիտեն, որ գոռն է Սառայի մատին դրել, նշանադրվել է, բայց մնացած մարդկանց հետաքրքրում է։ Ժողովուրդ ուղղակի դնում են, որ չկորցնեմ զուտ, որովհետև ես շատ հաճախ եմ իրեր կորցնում։ Միլենա ջան, հենց Միլենան տեսնում է ինձ, ասում է մատանին վզնացը։ Դրա համար չեմ անում, միայն 3 չեմ դրել, չեմ գրել։ Սառան այսօր չգիտես ինչի որոշել է, որ պետքա տանը մնա, չգա նկարահանման։ Դրա համար ես բռնագրավել եմ իր սենյակը և այստեղ եմ զգեստա փոխվելու։ Քանի որ մնացել եմ միայնակ Սառայի ննջարանում, որոշեցի բացահայտեմ ինչ-որ բաներ Սառայի մասին ու այստեղ գտա օրինակ Սառայի ամենասիրելի գիրքը, դա երկրաչափությունն է 8-րդ դասարանի, 6-ից 8-րդ դասարանի համար նախատեսված։ Սառան ուսումնասիրում է երկրաչափություն։ Էմա ջան, քանի որ դու արդեն հասցրել ես Սառայի պահարաններն ուսումնասիրել, ես քեզ ուղղակի մի բան կխնդրեմ։ Խնդրում եմ իմ մայրենի տետրի մեջ կարգինով նկարազարդումներ չանել սովորությանդ համաձայն։ Եվ հետո մի բան ասեմ, իմացիր, միգուցե չգիտես, ես քեզ ասեմ, դու ինձ շատ ես կարոտել։ Դու ինձ շատ ես կարոտել, ուղղակի շատ, այնքան, որ անիմաստ ես համարում այսօրվա նկարահանման գնալդ, ունայնություն է տիրում, սենյակում շունչ չկա էլի, շունչ չկա, չգիտեմ, դուրս արի խնդրում եմ։ Մի խոսքով դիմացիր, ես 2 օրից կգամ։ Էլկա ջան, դու կոնկրետ հարմարվել ես, հա, իմ սենյակում։ Եկել է դրսի շորերով նստել մահճակալիս վրա։ Ինչ կա։ Ժամը 9 է, այսօրվա նկարահանումներն ավարտված են ու ես ինչպես միշտ միայն ես չէ։ Տեսեք ինչ մեծ պայուսակներով են, ես ճամպրուկով եմ, Ադրինեն շատ մեծ պայուսակով, որովհետև հագուստները շատ են ու հնարավոր չի առանձին պայուսակներով բերել։ Ու այս դեպքում չենք ասում իր այդ վարգիշը, ասում են գնանք մի քանի ժամից տեսնենք։ Բայց լավ անցավ։
Ակա։ Այս երևի առաջին դեպքն է, որ ես հիվանդ եմ ու ինքս պիտի ինձ խնամեմ։ Բայց մամայի սիրտը մի բան զգացել էր, որ հետս նանա էր ուղարկել։ Այս երազրած ջրի մեջ մնացել է մոտ 15 րոպե։ Հիմա կլցնենք այս շատ փոքր բաժակի մեջ։ Խնդրում եմ չթափվես։ Այսպես անեմ, որպեսզի պատկերացնեք ինչքան մեծ բաժակ է, հետո որդուհուց եմ նվեր ստացել։ Բա։ Մենք այսօր եկել ենք շատ գեղեցիկ վայր նկարահանումների։ Նոնա։ Ողջույններ Տաքուկ միջավայրից։ Ողջույն, ողջույն։ Իհարկե երկուսս է զզվում եմ։ Այսօր նկարահանումներս ավարտեցի ուղիղ ժամը 6-ին։ Մի տեսակ դերասանուհու աշխատանքի նման չի էլի, ֆիքսված ժամը։ Փաստորեն էսպես էլ է լինում։ Բրթեքանը գցեք սերիալից դուրս, տենց վատ է։ Այս երկու քույրն են միայն։ Իրականում այս սրանք են ստորը, իմ անունն է դուրս եկել։ Սա ինչ հարց էր։ Իհարկե դուր է գալիս։ ոչ։ Քեզ ասով խոսացրեց, պարտադիր ինան մեջ պիտի գցի, գիտես։ Չեմ կարողանում առանց քեզ։ Չաչելի է։ Լավ, իրականում իհարկե դուր է գալիս, որովհետև ես իմ կերտած չեմ սիրում այդ բառը։ Ես այն կերպարները, որոնք որ ես մարմնավորում եմ, շատ սիրում եմ։ Ողջույն բոլորին, այսօր սերիալի Instagram-ի էջը մեզ մոտ է, կարող եք մեզ հարցեր տալ, մենք մաքսիմալ անկեղծ կպատասխանենք։ Հիմա ես անտառում եմ ու լրիվ մենակ եմ, Սոնուշնի գրուպան չգիտեմ որ կողմա գնացել։ Ու հիմա գնում եմ իրանց խնդրելու։ Հիմա ինչ եմ ուզում հարցնեմ, որ անտառում գիշերը մենակ մնամ, ոչ ոքի չգտնեմ, ինչ է լինելու, ինձ արջերն ու գայլերը կուտեն, մեկ էլ ոնց եմ կրակ վառելու։ Քարերը սենց իրար են խփում, արագ կայծա տալիս։ Խորհուրդներ տվեք, խնդրում եմ։ Ամենաշատը արջերից եմ վախենում։ Երեխեք, գտել եմ։ Սաղին գտա։ Էլ ինձ գայլերը չեն ուտի։ Մոռացել ինձ գնացել եք, հա։ Ոչ մեկի պետքը չի։ Ինձ ուր եք թողել գնացել։ Գայլերը ինձ ուզում էին ուտեին։